Բարև ձեզ հարգելի հայրենակիցներ, այսօր Իրավունք TV-ի տաղավարում հյուրընկալել ենք Շուշիի քաղաքապետ Արծվիկ Սարգսյանին։ Բարև ձեզ, պարոն Սարգսյան, շնորհակալ ենք մեր հրավերը չմերժելու և մեր տաղավարում հյուրընկալելու համար։ Պարոն Սարգսյան, խոսելու ենք բնականաբար Շուշիի մասին, Շուշիի ներկա կարգավիճակի, առհասարակ շուշեցիների ճակատագրի հետ կապված, բայց թերևս ամենաառաջին հարցս վերաբերել է Շուշիի առեղծվածին, թե ինչպես Շուշին գրավեց, թեև շատերը խոսում են, որ ոչ թե գրավեց, այլ հանձնվեց։ Ես ինքս մասնակից չեմ, բայց ռազմական գործիչներից շատերը արդեն իսկ տեսակետներ են հայտնել, որ Շուշիի գրավել այդքան էլ հեշտ գործընթաց չէր կարող լինել, հաշվի առնելով, որ դուք ինքներդ, ոչ միայն դուք, նաև ձեր եղբայրը, ով անմահացավ այս արցախյան երկրորդ պատերազմի ընթացքում, նրա որդիները, ամբողջապես ներգրավված եք եղել այդ ռազմական գործողությունների ընթացքին, ինչպես ստացվեց, որ Բերդաքաղաքի դռները բացվեցին և այնուհետև գրավվեց հակառակորդի կողմից Շուշին։ Ընդհանրապես ես միշտ նշել եմ, որ նախ Շուշիի պատերազմը, Շուշիի հանձնումը պետք է հենց կանխվեր Հադրութում։ Երբ որ Հադրութը սկսեց հանձնվել, պատկերացրեք 70-80 կիլոմետր ճանապարհ անցնելով, թիզ-արթիզ, զիջելով, եկան հասան Շուշիի մատույցներին, եկան հասան Քարինտակ գյուղին, Քարինտակն էլ այդ գյուղն է, որ 92 թվականի հունվարի 26-ին մի քանի 100 ադրբեջանցիներ իրենց են սպես ջոկատներով եկան հարձակվեցին, բայց 12 ժամ ճակատամարտից հետո Քարինտակը չհանձնվեց, ընդհակառակը պատմության մեջ մտավ որպես հերոս գյուղ, որպես հերոսական ճակատամարտ տարած, և որն էլ հիմք դրեց հենց առաջին հերթին Շուշիի ազատագրմանը այն ժամանակ, ու նմանապես Արցախ աշխարհի, պատկերացրեք, եթե այդ ժամանակ Քարինտակը հանձնվեր, հենց կայծակնային իրենք պիտի բարձրանային, հասնեին Ավետարանոցի, Սխնախի, Շոշի ճանապարհը փակեին, այդտեղ որը որ արդեն Հադրութն էր գնում, այստեղ պիտի հակառակը սկսվեր, գնային դեպի Հադրութ, ընդհանրապես Ստեփանակերտ, բայց այդ հաղթանակը ջարդեց ադրբեջանցիների մեջքը, իրենց բանակի վրա սև բիծ գցեց, ու միջի անգամ որ իրենց պաշտպանության նախարարը գտնվում էր Լեռնաշղթայի վրա, Այազ Մութալիբովը կանչում է իրենց այդ նախարարին ու աշխատանքից ազատում է Քարինտակի պարտության համար։ Դե ես ընդհանրապես սպասում եմ, տեսնում եմ, որ եկան, արդեն հասան Ավետարանոց, Սխնախ, արդեն կարելի ասել Քարինտակի այդ բարձունքում էր սահմանում էր գնում, Սխնախի ու Քարինտակի սահմանում էր կռիվը գնում, ես մտածում եմ, որ կարող է կազմակերպվել այնպես, որ Քարինտակի ձորում իրենց համար կրկնակի Արյունոտ ձոր դառնար, քանի որ այն ժամանակ ասեն Արյունոտ ձոր 201 զոհ տալով 92 թվականին, այս անգամ էլ պիտի լիներ նորից կրկնակի զոհեր իրենց համար, ու հետո պիտի լրիվ փրտվեին։ Երեք հենց սոցցանցում ադրբեջանական մի հատ հենց ինչ-որ փող գնդապետ էր, թե գնդապետ ելույթ էր ունենում և նշում էր, որ իրոք իրենք շատ կորուստներ են տվել Քարինտակում, ու եղել է դա Քարինտակի մատույցներում, այն մայրուղին, որ վերցրել են այդ ժամանակ, կորուստներ են տվել, բայց դե որ կարելի էր պաշտպանել, կարելի էր այնպես կազմակերպել, որ չհանձնվեր, դա ֆակտ է, որ չպիտի հանձնվեր, որովհետև Շուշին մի անառիկ բերդ է, ուստի չգիտես ինչից ելնելով, ոնց այդ եկան առաջին հերթին Քարինտակն ու մայրուղին վերցրեցին, Հայաստանից եկող մայրուղին, էլեկտրոցանց ենք ասեմ, նրանց մի քիչ հեռու, իրենք հետ նախկին Նավելար կոչվող գյուղի տարածքով եկան, մտան ճանապարհը, այդ ճանապարհում էլ արդեն երբ որ ամսի 4-ին, նոյեմբերի 4-ին 3-20 կապ տվեցին, որ այդ խրամատում վիճակը լավ չի, օգնություն ուղարկեք, մենք էլ որպես ռեզերվային վաշտ, ես ուղարկեցի, գնացին, այդտեղ ահագին մարտնչեցին, որտեղ էր գտնում էր իմ եղբայրս, ավակ եղբորս տղա Արտակ Սարգսյանը, Անդանիկ Սարգսյանի եղբայրս է, ու 8 հոգով մեկնեցին այդտեղ, դե կռվեցին, այնքան ժամանակ, որ կարելի ասել ամեն զենք օգտագործում էին իրենք, ամեն զենք օգտագործեցին, որ եղբայրս միած սենց 90-ական թվականներից կարելի է նշել, որ կատաղած կռվող էր,
կատաղած, այսինքն ինքը ախվախ չուներ, մինչև որ օրինակ ասում էին, որ ժամանակ կար, որ ասում են քայլ ընդակում վիճակը լավ չի, մենք էլ լեռնաշտայի վրա կանգնած, մենք էլ ենք տենում գնում ա ինքը։ Հա, այդ հերազիտակով նայում ենք իրի մեքենանը, ուր ես գնում։ Բասել են քայլ ընդակում վիճակը լավ չհասնում էր այդտեղ, որտեղ որ թեժտեղ կար ինքը հասնում էր, առանց օրինակ հարցնելու էլի, թե բա գնամ, չգնամ, գնում էր միայն թե այն էր, որ հասներ, օգներ, չթողներ, որ թուրքը առաջ շարժվի։ Ու այդ օրը ինքը հենց գնդացիրը վերցրած, կանգնած, կռվում էր, ու ասում ասեն զրույցներ գնում, ասում ա, այն ա դե ծառը ճյուղը կտրեցի, որ հետև արդեն չեն կանգնի, այն ա ժարյուտ ենք անում, ու այս ժամանակ դիպուկու հարը կրակում ա իրեն, դիպուկու հարի կրակից սպանվում ա, ու այդ բանում խրամատում սպանվում ա և Արմինակ Մադաթյանը, ինքն էլ ա եղել մեր հետ վաշտում, երկու զոհ ենք տարես այդ խրամատում, դե արդեն քանի գնում այնքան շատանում են թշնամու ուժ ու շատանում ա, և տարբեր ձևի ձենքեր են սկսում օգտագործել խրամատի վրա, այդ խրամատից դուրս են գալիս, տղաները մեր վաշտը դուրս են գալիս, որտեղ հնարավորություն չկար է պահելու, քանի որ արդեն շրջանցել էին դեպի թիկունքը, թիկունքն էին շրջանցել, թիկունքը չգիտես ինչի համար, ոնց որ պաշտպանված չի եղել, որ պիտի պաշտպանված լիներ, պիտի այդտեղ զորք ունենայինք, չկար, կար, բայց չկար հետո, թե ոնց ա եղել, որ թողել են դուրս եկել, ոս այսպես արդեն իրենք տերացան մայրուղուն, տերացան մայրուղուն, իսկ քարի ընտակում էլ այդ սխնախի քարի ընտակի սահմանում, դեպի քարի ընտակ, զորք ունենք այդտեղ, զորք կար, չգիտես էլի ինչի, ով, ում հրամանով, այդ զորքը դուրս ա եկել, դուրս ա եկել, ու այստեղ մնացել են քարի ընտակի տղաները, 30-35 ինչքան տեղյակն այդքան կռող է մնում, որ արդեն այդ զորքը դուրս ա գալիս, տեխնիկան իրենց գալիս, կանգնում ա այդ զորքի տեղը, կանգնում ա այդ տեղ, ու այդ տեղից սկսում են արդեն կրակել մեր խրամատների վրա, գյուղի վրա, ճանապարհի վրա, ու այսպես արդեն հնարավոր չի լինում պահել, եթե օրինակ ժամանակին մտածեին, լավ կազմակերպեին, ոչ թե զորքը դուրս գար այդ տեղից, քանի ընդակցություն թողել մենակ, ավելի շատացնեին, ավելի խրամատավորվեին, ավելի լավ կազմակերպեր, իհարկե հնարավոր է, որ չհասներ քարի ընտակը, ուրեմն երևի ամսի 30-ին էր, հոկտեմբերի 30-ին, մենք լեռնաշղթայի վրա էինք դիրք պահում, ես այստեղից նկատեցի, որ եկան, ադրբեջանցիները եկան, սխնախի սահմանը անցած արդեն քարի ընտակի սահմանում էին, բարձունք կա, չախմաղ բարձունք ենք ասում, հենց այդտեղ մերոնք շատ լավ բանը հրետանին աշխատեց մեր, ու տղաներն էլ ավտոմատներով կրակեցին, բոլ կռիվ տվեցին, ու սրանց քշեցին ահագին հեռացրին, ահագին միջանկ ավտոմատները ձեները չէր լսում, ու շատ զոհեր տվեցին, մեր հրետանին լավ աշխատեց, դե չգիտես ինչի արդեն ամսի 4-ին, որ քարի ընտակն էլ հանձնվեց, գոնե սպասում է, ասի կարող ա, ոնց որ մնացած շրջանները, մնացած համայնքները, որ հայտարարում էին, որ այս ա գալիս են, լցվում են այստեղ, այստեղ կռմբակոծ ենք, այստեղ կվերջացնենք դրանց, կփրթենք, նույնն է քարի ընտակում, գոնե ես էլ էի մտածում, որ եկել են հասել քարի ընտակ, այս քարի ընտակում պիտի սա ողնաշարը ջարդվի ու առաջ անցնի, սպասում ենք, բայց ցավոք մեր սպասումները չիրականացան, ընդհակառակը ամսի 4-ին քարի ընտակ որ դուրս եկավ, ամսի 5-ին առավոտ, երբ որ ես իրեք հոգով գնում ենք լեռնաշղթան, լեռնաշղթայի վրա կար հրետանի, կար Մինյանյոտ այդտեղ տեղադրված, այն սպասելիքները, որ պիտի այդ զենքը այդտեղ լինի, տղաները այդտեղ լինեն, գնում տեսնում ենք, որ չկա, սնայադները կա, հա, Մինյանյոտը չկա, սնայադները կա, բայց այդ կրակելու այդ գործիքը չկա, այսպես ասած, ու տղաներն էլ չկան, և նայում եմ դեպի գյուղ, տեսնում արդեն գյուղի մեջ ադրբեջանցիներն են, այն արդեն կարելի ասել վխտում են այսպես, իրենց կամազը, պիկապները արդեն գյուղի մեջ, դա ամսի 5-ին, պարոն Սարգսյան, ամսի 5-ին առավոտ ժամը 10-ի կողմերը, ու ես պատկերացրեք, հենց ոնց մա սիրտս չմլվում ա, որ միանգամից նայում եմ, տեսնում թուրքերը գյուղի մեջ, հա, ու կնոջ ձենել եմ լսում այդ ժամանակ, քանի ընտակում մի հատ 58 տարեկան Ալվարդ Թոմասյանին էլ են սպանել, ես իրեն ձենը լսել եմ այդ լեռնաշղթայից, ու լսում եմ, որ իրենք իրենց լեզվով ասում են
գետի կողքով եկեք, գետի կողքով եկեք, երևի ռացայով են խոսում, կապ են տալիս իրար, հա, այստեղ մեր հետ միասին էինք Սերգեյն ու Վահեն, հենց Սերգեյն որ ցույց են տալիս, որ հեսա թուրքերը իրենք գյուղումն են, հա, ենա կամազն էլ կա, հենց Սերգեյ մի անգամից իմ աչքից տեսածի երեք հոգու տապալումա, և չանցած մի քանի րոպե, դե քանի որ լեռնաշղթայով քարին տակից ճանապարհ կա դեպի լեռնաշղթան, կածան ենք ասում, մի քիչ առաջ եմ անցնում, ձեներ եմ ուսում, առաջ եմ անցնում, տենում իրոք այդ տեղով էլ բարձրանում են, երեմի 50-ը արդեն իզի վրա, մի 5-10 րոպեից պիտի բարձրանային լեռնաշղթան, մի 200-ն էլ իզի տակ, դե գյուղն էլ լցված են, արդեն մեքենաները. Հնարավոր էր այդ գետի մոտով անցնել առանց ինչ-որ խոչընդոտների? Իհարկե, ճանապարհը կար, Սխնախից ճանապարհ ունենք գալիս էր, բայց մենք կարող ենք, չէ՞, այդ ճանապարհը խոչընդոտել, փակել, որպեսզի չկարողանա, ամեն ինչ կարող ենք անել, կարող ենք, ասում եմ, քիչ առաջ որ նշեցի, որ մենք պիտի Հադրութում ճնշենք այսքանը, Հադրութից բաց թողինք, եկան ու տարբեր զրույցներ լսելով, տարբեր կրված տղաների հետ շփվելով, լսելով, այնա գալիս, որ ընդհանրապես, օրինակ, համայնքային ուսկի չեն էլ կռվել, ուղղակի լսել են, որ գալիս են, թողել են հետ եկել, թողել են հետ, նահանջ, օրերս մի անգամ էլ մի հատ լեռնամագլցող կար է նկարծեմ, ինքն էլ էր պատմում, թե ոնց է, որ Հադրութից եկել են հասել Քիրսավան, Քիրսավանից եկել քարին տակ, ու իրեն համարել է եղել, բան, ասում է, անսպասել, որ ասում է, քարին տակից մեզ հանեցին, թե ինչի հանեցին, ում հրամաններ, ինչ էին ուզում անեին, դա ինձ համար արդեն փակագծերի մեջ համանում ես քանը։ Պարոն Սարգսյան, ստացում է, որ Շուշին եթե ապահովեին, թիկունքը պահեին, այդ քարին տակում այդ դավաճանական քայլերը չլիներ, մենք կարողանայինք բերդաքաղաքը պահել և այսօր մեր տիրապետության տակ կլիներ։ Իհարկե, անպայման, այնա դեպքեր կան, ես որ ասում է, եթե չասեմ ճիշտ էլ չի դառնա, օրինակ, Զարիսլի նախկին գյուղ կար, ադրբեջանական գյուղ էր, ադրբեջանցիները բնակված էր այդտեղ, դրա դիմացը խոթարք էր, սրանք էս ադրբեջանական զորքը եկավ այդտեղ, այդտեղ կուտակված էին, ու տղաները պատմում են, ասում է, տարբեր ձևի կապեր ենք տվել, որ հրետանին աշխատել տեղի վրա, չի աշխատել, ուսումնած չեն վերացրել, ու այդտեղից էլ շանս են տվել, որ գան գեղեցիկ, հանգիստ մտնեն մայրուղին, ու մեր զոհեր, եթե դրանից էր հենց այդ զոհերը, որ ահագին զոհ տվեցինք, այդ ճանապարհին տղաներ կային, որ առավոտը արդեն կանչել են, կանչ էին տվել, որ պիտի մեկնեն խրամատները, մայրուղ են փրկելու, առանց իմանալու, որ ադրբեջանցիները ճանապարհը վերցրած են, գնացել են մտել մեջները, ահագին այստեղ մեր Հայաստանից կար մոբ, մեր Շուշի տղաներից, Կամո Առաքելյանը, ու նմանապես մարդիկ, որ այդտեղ զոհվեցին, Աշոտ անունով տղա կար, որ ինքն էլ իրեն սեփական մեքենայով գնացել, որ ասում է, կարելի նշել, որ մազապուրծ պրծել այդ, կրակել են իրեն մեքենայի վրա, հազիվ կարողացել է դուրս գա մեքենայից, ու եկել է եղբայրս, որտեղ զոհվել այդ խրամատում, հենց այդտեղ է վիրավորվել ինքը։ Պարոն Սարգսյան, ինչ դերակատարում են ունեցել Շուշիի օպերացիային Սեյրան Օհանյանը և Արգիշտի Քյարամյանը, նախկինը ԱԾ տնօրեն այդ ժամանակ, այսօր քնչական կոմիտեի տեղակալ, հիշում ենք, որ այդ ժամանակահատվածում պարոն Քյարամյանի անձի հետ կապված տարատեսակ խոսակցություններ էին շրջանառվում, ընդհուպ դավաճանական կոնտեքստ ունեցող, դուք եղել եք տեղում և ինքներդ եք ականատես եղել, թե ով ինչ է արել, ինչ դերակատարում է ունեցել մասնավորապես Արգիշտի Քյարամյանը և երբ է դուրս եկել Շուշիից և ինչ պայմաններում։ Ես ճիշտ ասած Արգիշտի Քյարամյանի հետ ծանոթ չեմ եղել, բայց քանի անգամ գնացել եմ այն բունկերը, որտեղ որ Սեյրան Օհանյանն էր, իրեն հանդիպել եմ այդտեղ, հետո մեր կռվի մասնակցած, նախկին կռվի մասնակցած տղաներից, որ միացել էին իմ Վաշտին, իրենք ասին, ասում է, բա Արգիշտի Քյարամյանը այստեղ ինչ անում, ասում ով, ասում են ջահելն էլի, որ նստած էր այնտեղ, այս կանաչ որ մահակած, ասիխի ինչ ա եղել, ասում է, բա չգիտես իրեն մասին այսպիսի բաներ են ասել, որ ձեր աշխատանքից ազատել են, բան, ասես ճիշտ ասած, ես չեմ կարող պատասխանը տամ, դե որ այդ տեղը երևի եկել է ինչ-որ մի հարցում օգնելու, բայց դե Օհանյանն էլ, Սեյրան Օհանյանը
հենց ինքը երևի հոկտեմբերի կեսերից, կարող եմ քիչ էլ ավելի շուտ, ինքը եկավ Շուշի, շատ ուրախ-ուրախ հայտարարեց, որ դե որպես իմ հայրենիք ինձ ուղարկել են այստեղ, այն ժամանակ, որ գծել եմ պլանը, մասնակցել եմ ազատագրմանը, հիմա եկել եմ, որ ինքնապաշտպանություն ու կազմակերպեմ։ Եվ շատ լավ ինքը անձամ գնում էր դիրքերը, հետազոտում էր դիրքերը, որտեղ ինչ պիտի արվի, խրամատներ պիտի փորվի, հետո շելեր պիտի սարքվի, ասենց էլի որտեղ դիրքերը։ Այսինքն վստահ էր, որ հաղթելու ենք եւ բերդակամակը մնալի է։ Իհարկե, նստած ինքը գրում էր, բոլորիս հանձնարարություններ էր տալիս, օրինակ որ ասել եմ Վաշտի հրամանատարից, ինձ որ ասենց են ասել, նշանակել, գրել այդ պարտականությունները, Վաշտի հրամանատարը ինչով պիտի զբաղվի, ինչ պիտի անի։ Արգիշտի Քյարամյանն էլ էր իր, այսպես ասած, հովանավորության ներքո այդ ժամանակ։ Արգիշտի Քյարամյանը էլ դեղ էր, ես միշտ տեսել եմ իրեն հետ, այն քարտեզները դրած, քարտեզը նայում էին, ընդհանրապես ինչքան գնացել եմ, այդ գործերի մեջ են եղել։ Միշտ Սեյրան Օհանյանի հետ արել։ Անպայման, հա։ Մշտական տեսել եմ, գնում են Ստեփանակերտ, հանդիպում նախագահի հետ գալիս։ Հետո մի անգամ այս որ արդեն պիտի բանը Շուշին, այսինքն ամսի հինգին էլ գիշերը ես էստեղ էի, էլի տեսա Արգիշտի Քյարամյանը այդտեղ էր, կարծեմ ոտից էլ թե վիրավորված էր, թե ինչ-որ ցավաց էլ ոլորվել է ոտուց, այնց կաղելով էր ման գալիս, հա, եւ տեղյակ եմ, որ ամսի 5-ին Արգիշտի Քյարամյանը, չէ, ոչ թե 5-ին, այլ 4-ին, ամսի 4-ին եղել է Զաստավ կոչող այդ հատվածում, հենց Վանեցյանի հետ է, տղաներն են պատմում, որ հենց ինքնու Վանեցյանը միասին եկել են այդտեղ, հա, ու այդ Զաստավ կոչող տեղամասում կանգնած են եղել, նրանց հետո ոնց որ տղաները որ պատմում են, առաջ են անցել դեպի Իսայի աղբյուր, այդ անտառները, այդ բարձունքը, Իսայի աղբյուրի բարձունք, ոնտեղից հետ են եկել, որ ամեն ինչ արված է, մաքուր է, Իսայի աղբյուրում բան չկա։ Վանեցյանները մասնակցել են օպերացիային։ Հա, ոչ թե օպերացիա, ուղղակի եւ ուսումնասիրություն, թե ինչ, դե տղաներն են մեր պատմում այդպես։ Հա, նրանից հետո դե արդեն եկ ես լսել եմ իրեն Facebook-ում արած հայտարարությունները, որ Վանեցյանը ինչ որ գնացել է Ստեփանակերտ, հետո ինքն է գնացել, հետո նորից եկել են կազմակերպել, այսպիսի խոսակցություններ։ Բայց կոնկրետ այնց ես չեմ շփվել, տեղյակ չեմ, էլ ինչ ոնց ով է հանձնարարել։ Երբ եկեցին Սարգսյան, Շուշին, Սեյրան Օհանյանը եւ Արգիշտի Քյարամյանը, եւ արդյոք միասին են լքել Շուշին։ Դե ըստ Քյարամյանի միասին են լքել։ Բայց իրականության։ Բայց ես այդ օրը, որ ամսի 5-ին արդեն համարյա 5-ի 6-ի գիշերը, որ արդեն շրջապատել էին համարյա բունկերը, ես լսել եմ, որ մեր տղաներից մեկը կապի միջոցով ասում էր, Օհանյանը դեռ այդտեղ բունկերում է, եւ եկել են, ասել են, պատմել են, որ եկել են իրեն այդտեղից տեղափոխել են արդեն Ստեփանակերտ, բայց երևի նախավերջի մարդկանցից մեկն են եղել, որ այդ դուրս են եկել այդտեղից, դուրս են եկել, չնայած մեզ դիրքերում կռվող տղաներ ունեինք, օրինակ Լեռնաշղթայի վրա կար Արմեն Պողոսյանը, Սերյան Մուսելյանը, այդի քարին տակցին, այս Արմեն Պողոսյանը հենց Ռուսաստանից էր եկել, ինքը անձամբ եկել է քարին տակի պաշտպանությանը մասնակցել, Շուշի հետ Լեռնաշղթայի վրա վիրավորվել է ինքը, շատ նա տրամադրված, այն որ ասում է առույս մի հատ տղա, նմանապես Սերյան Մուսելյանը արտասահմանից է ինքը եկել, ու արդյոք է եղել, որ ինկուբատլուի ազատագրման ժամանակ Սերյան Մուսելյանի հետ միասին գնայինք այդ կռվին, հա, ու զարմացա, որ հենց եկավ Լեռնաշղթայի վրա էլ, ճիշտ ասած դե գլխարկ բան դրած, ոնց որ տեղը չէի բերում, ասում է, չես ճանաչում, մեր գյուղացի է, քարին տակցի է, ասում է, ոնց որ չէ, իմ քիչ խառը վիճակ է, կրակոցներ պատրաստում են, ասում է, բա Սերյանն է, ասում է, խուլիգան, այստեղ ինչ գործում ես, հիմա եկել ես այստեղ, ու էլ այդ տղան թողել է ամեն ինչ, դու ընդեղ եկած կռվում էր, փառք Աստծո, բան Արմենը վիրավորվում է, իսկ Սերյանը ողջ լինում, չի վիրավորվում, լավ լինում առողջականը, դեն նորից իրենք թողնում գնում են։ Պարոն Սարգսյան, երբ հասկացվեց, որ այլևս բերդաքաղաքը հայտնվում է Թշնամու երախում, դուք առիթ ունեցել եք հանդիպելու Սեյրան Օհանյանի հետ եւ
հարց տալու, թե ինչու այն վստահությունը, որ ուներ, որ Բերդաքաղաքը մնալու է անառիկ, այսօր ունենք այդ իրավիճակը։ Առհասարակ նրա այդ հարցը տվել եք։ Ճիշտ ասած, միջի վերջը պահնել չենք մտածել, որ կարող է պատահի Բերդաքաղաքը հանձնվեր։ Ամսի 5-ին գիշերը, որ եղել ենք իրեն մոտ, իրեն կանչով, երկու ժամը 3-ի 4-ը Օհանյանի, հա, գնացել են գիշերը իրեն մոտ, այդտեղ էլի պաշտպանության մասին էր խոսվում, խոսում էր, որ խրամատները ավելի բան աշատացնի, հետո այդ խրամատների համար շել էր պիտի սարքվեր, ծառ էր կտրած, բան, որ պիտի սարքվի, չէր մտածում, որ ինչ-որ պիտի հանձնվեր, ուրեմն այդպես տրամադրված էլ չէր, որ ինչ-որ կարող է։ Իսկ նրան տեղյակ պահելեք, որ Շուշիի թիկունքը այլևս անառիկ չէ։ Դե ինքը տեղյակ էր։ Նա տեղյակ էր այդ։ Տեղյակ էր, որ քարին տակը զորքը դուրս է եկել, տեղյակ էր, որ ճանապարհը արդեն իրենց հսկողության տակ է, եւ ինքը նախագահն էլ Արայիկ Հարությունյանն էլ եկավ այդտեղ, այդ գիշերը եկավ, ինքը նոյեմբերի 5-ի գիշերը։ Հա, ինքը էլ միանգամից նախագահին ներկայացրեց, որ պարոն նախագահ, վիճակը շատ անտանելի է, օրհասական է, պահը արդեն այնա, որ պիտի ավելի լուրջ լինի, ավելի ուշադիր, ու ինքն էլ խնդրեց, որ շտաբը անմիջապես գտնվի Շուշիում, այստեղից ղեկավարի, դե մի հատ գնդապետ էր, թե փող գնդապետ, ինձ չեմ հիշում իրեն ուսադիրները, այդտեղ էր, ու ինքն էլ զեկուցեց նախագահին, որ ամեն ինչ նորմալ է, չնայած նորմալ բան ինձ չի տեսնում։ Այսինքն Սեյրան Օհանյանը մի բան էր ասում, փող գնդապետը մեկ այլ։ Սեյրան Օհանյանը էներ ներկայացում ինչ-որ կա։ Ինչ-որ կա։ Հա, ես էլ կոնկրետ գիտեի, որ վիճակը նորմալ չի, քանին տակը հանձնված, ամսի 4-ին արդեն Մայրուղին իրենց հսկողության տակ, դիպուկահարները նստած բարձունքներում, գիտեի, որ վաճ, բայց դե որ զեկուցեցին, որ հա, նորմալ է, ես էլ շշում եցի, ոնց կարող է նորմալ ասենք, որ այստեղ նորմալի բան չկա, աննորմալից աննորմալ է վիճակը։ Այսպես, բայց դե երևի հենց այդ խափելը, սխալ զեկույցները հիմք դրեց, որ այսօր փաստի առաջ կանգնենք, որ իրոք Շուշի մերը չի, քանի որ կարելի էր ավելի։ Զորք ունեինք, շատ զորք ունեինք, և Շուշիում, և այդ խրամատ բանը Ստեփանը Շուշիի տակ էր ներգրավում։ Երևի, երևի այդպես էր, զորք ունեինք, որ օրինակ տրամադրված չէին ընդհանրապես մասնակցելու պաշտպանությանը, ընդհակառակը հուսահատված, հուսալքված, արդեն կարծես վախը սրտներում բան էին անում, դիմում էին, որ հնարավորություն տվեք դուրս գանք մենք, ավտոներ տրամադրեք, իշտենք Ստեփանագեր, Ստեփանագերից գնանք։ Նախագահն ինքը հանդիպեց այդ զորքի մեկի հետ, որ դպրոցում տեղավորված էր զորքը, մոբը, որ ասում ենք, և այստեղ իրենց գնաց հանդիպեց հետները, որելի չէին ուզում մասնակցեին, բայց իրենց հետ հանդիպելուց հետո, ոնց որ արդեն տրամադրված գնացինք տարանք տղաներին, որ պիտի խրամատներում կանգնեն, դիրքերում կանգնեն, ու սենց շատ լավ արդեն տրամադրություն բարձրացած, բայց դե կային, որ չէին էլ ուզում կանգնեին, երևի ինչ-որ վախ էր, ինչ-որ, չգիտեմ, պանիկա ասած մեջներն էր, դրա համար… Պարոն Սարգսյան, տեսեք, ասում են, որ նախկին գեներալները փորձել են ամեն անգամ ներգրավել այդ ռազմական գործողություններին, բայց նրանց թույլ չեն տվել։ Կոնկրետ Շուշիի ռազմական գործողություններին ներգրավելու հայտեր դուք տեսել եք, որ ներկայացրել են նախկին գեներալները։ Դե ես մենակ գիտեմ, որ Օհանյան եկել ինքը հետ է մասնակցել, իրեն գիտեմ։ Նկատի ունեմ Վիտալի Բալասանյան, Օգանովսկի… Մենք ընդհանրապես կապի մեջ ենք եղել, և Սամվել Կարապետյանի հետ, և Վիտալի Բալասանյանի հետ, իրենք էլ էին զանգում, երբ որ արդեն կարիքայիսել էի զանգում, օրինակ տալիս էի տվյալներ, որ ես արդեն Բանոն Կարապետյանի հետ կապվել եմ, որ գազի գծով պիկապները, ահագին պիկապներ անցնում են դեպի Իսայի աղբյուր։ Ես տեղեկացրեցի իրեն։ Նրանք պատրաստակամություն հայտնել են գալ և մասնակցել գործողություններին ռազմական։ Կարծեմ ինչքանով տեղյակ եմ, Կարապետյանը բանում է, Լիսագոր այդ հատվածներում է եղել, հետո Կարապետյանը Վիտալի Բալասանյանն էր ամսի 4-ին հետ ինձ կապվել իմ հետ հեռախոսով, բա ոնց է վիճակը, ես ներկայացրեցի, որ արդեն այս Նաբիլար կոչող հատվածով իրենք եկել են Մայրուղին վերցրել, ինքն է ասում, ես միշտ նշել եմ, ասել եմ, որ
պետք է այդտեղ ուժեղանա, այդտեղ հսկողությունը ուժեղ լինի, դե թե ում էր ասել, ով չի լսել իրեն, ոնց ա եղել, որ իրեն այդ ասածները հիմ չեն ընդունել, դա արդեն տեղյակ չեմ։ Բայց կապի եղել, ես գիտեմ, որ թե որտեղ են եղել, արդեն այդքանը չեմ տիրապետում։ Պարոն Սարգսյան, ամփոփելով Շուշիի գրավման այսպես գործողությունները, ի վերջո ըստ ձեզ Շուշին գրավվեց, թե հանձնվեց։ Հաշվի առնելով այն իրողությունները, որին ականատես եք եղել ինքներդ, ձեր անձնական տեսակետը։ Ին որ կռվող տղաները կռվել են ու չեն մտածել, որ կարող է Շուշին այսօրվա դրությամբ վիճակում հայտնվել, իրենց համար կռվել են, որ ասեմ, մարտնչել են միջի վերջ, բայց որ կարելի է նշել, որ հանձնվածա էդ էլ է փաստ։ Քանի որ եթե հիմք ընդունենք, որ տղաները ասել են, բա հրետանին աշխատի, ես ինչ տեղամասի վրա, ես ինչ խոթարքը, որ կա այստեղ, այստեղ հավաքված են, եթե չի աշխատել, չի աշխատել։ Եղբորս հետ վերջի խոսակ խոսքերից մեկը այն էր, որ ասմա, այն ասմա թուրքերը եկած բարձունքում են, դրամայնայի ժարի դեմանում, մի հատ ասմա գրանատամյոտի տեղը, մի հատ գրանատամյոտով խփրեմ, սանց լրիմ վարի տամ, մի 40-50 հոգի էին։ Ասեմ, բա ինչի չես ասեմ, որ խփեն, հրետանին աշխատի։ Ասմա ասում եմ, բայց չեն խփում։ Ասմա կապ եմ տվել, ասել եմ, չեն խփում։ Իրեն զոհվելուց հետո, դիրքը հանձնելուց հետո, արդեն ասել են, դեն տղուն ասեք, ցելը տա խփենք։ Բայց այդ ժամանակ սկսել ցելել պես չէ, որովհետև իրենք հենց այդ տեղով, այդ բարձունքով իջել են մտել Իսայի աղբյուրի անտառները, այդ անտառները, որը որ հենց հիմք ա տվել, որ պիտի Շուշին իրենք մտնեն հետևով, գային այնտեղ լիցքավորման գազի լիցքավորման կետ կա այդտեղ, այնտեղ պահեստ կա, այդ պահեստը տանկի մոտ, այդ ճանապարհով են եկել իրենք։ Պարոն Սարգսյան, մենք գիտենք, որ շուշեցիներից ոչ ոք, այդ թվում եւ դուք ինքներդ, ինչպես ձեր խոսքում նշեցիք, երբևէ չէիք մտածի, որ Շուշին կարող էր հանձնվել թշնամուն։ Մենք առիթ ունեցել ենք զրուցելու, երբ ասել եք, որ ընդամենը սովորական պայուսակներով դուրս եք եկել, շատերը անգամ հողաթափերով են դուրս եկել, մտածելով, որ մի քանի ժամ հետո կամ մի քանի օր հետո վերադառնալու են իրենց ընտանիք, իրենց բնակավայր։ Այսօր մենք ունենք բազմահազար շուշեցիներ, առհասարակ արցախցիներ, բայց քանի որ խոսում ենք այսօր Շուշիի մասին, շուշեցիներին է մասնավորապես ուզում արդարնան, ովքեր չունեն որևէ կարգավիճակ, ոչ փախստականի, ոչ էլ մշտական բնակության վայրի։ Պարոն Սարգսյան, ինչ որքան շուշեցիներ են այսօր կանգնած փաստի առաջ, չունեն բնակության վայր, չունեն կեցության պայմաններ եւ առհասարակ ինչ կարգավիճակ ունեն այսօր շուշեցիները։ Գիտեք, վերջին տարիներին կարծես հոգսերից ազատվել էին շուշեցիները, դե 90-ական, 92 թվականին, որ եկել էին, նույն են մարդիկ էին պատերազմ տեսած, վատ վիճակի մեջ, արդեն օգնությունով, բանով, ու վերջի տարիներին կարծես արդեն ազատվել էին դրանից։ Ու Շուշին էլ, որ արդեն այդ լավ թափով արդեն սարքում էր, քաղաքը քանի գնում գեղեցկանում էր, մարդիկ արդեն իրենց քաղաքացի էին զգում, որ իրոք քաղաք է։ Այսպես խոսակցություն կա, որ ասում էին, գնում են քաղաք, ասում են, որ քաղաք։ Մարդիկ, օրինակ Ստեփանակերտն է, ասում իմ խի Շուշին քաղաք չի, արդեն ընդունում են, որ քաղաք է։ Այսօր էս բազմահազարանոց մեր ազգաբնակչությունը իրոք շատ վատ վիճակի մեջ են, վատ վիճակի մեջ են, տեղավորված են տարբեր տեղեր, երեմին 60% արդեն Արցախում են, 40% Հայաստանի Հանրապետության տարբեր շրջաններում, Երևանում, բայց ցավալին այնա, որ այս մարդկանց համար, եթե օրինակ կա, որ հյուրանոցներում են, էլի ոչինչ, մի քիչ բարվոքավիճակները, այնա բնակարաններ կա, որ վարձով տրված է, այս վարձերն էլ աստղաբաշխական թվեր է։ Պետությունը, եթե Հայաստանի Հանրապետությունը 30,000 դրամ է տալիս, բայց պատկերացրեք 150-200,000 տան վարձ, 100-ից անց է այս արդեն թվերը։ Մարդիկ չգիտեն, սննդի համար մտածեն, թե ինչ։ Օրինակ, էլի Ստեփանակերտում սննդօգնություն տալիս են, բայց չգիտեմ ինչի Հայաստանի Հանրապետություն ոնց որ այդ արդեն համայնքները, որ տրամադրում էին օգնություն, սնունդ, շոր, հագուստ տրամադրել, դե հագուստ էլի ոչինչ, բայց այս քայլերը արդեն կանգնած է, ժողովուրդը զանգում են, շատ շուտ զանգում են, բայց այս օգնությունը որտե՞ղ էս պիտի ստանանք։ Կոնկրետ ինձ երեք օրինակ հայտնան զանգել են Ստեփանակերտում հոգտար բարեգործական ընկերությունը, ես ինտերնետում հայտարարություն եմ տարածել, որ մարդիկ գնան այդտեղից օգտվեն, արդեն Երևանից, Հայաստանից զանգում են, բայց ինչի էստեղ էլ չկա,
ինչ է ստեղ չկազմակերպում էդ, այն որ արդեն ոնց որ մոռացվում է, բայց սա խնդիր է մեր համար, պիտի լինի։ Հետո 30,000-ները այս պահեդրության դեռ նստել, չի նստել։ Դա եւ կոմունալ ծախսերի է, բնակարանային վարձերի։ Այսինքն ամեն ամիս 30,000 դրամատիկ։ 5 ամիս, ինչպես որ տեղեկացված ենք, ուրեմն Հայաստանում 30,000, Ստեփանակերտում, Արցախում 45,000։ Բայց այս պահեդրությամբ արդեն կապերի միջոցով գիտեմ, որ 1000 էս մեկն է նստած։ Եթե պիտի տրվի, պիտի տրվի։ Այն 68,000-ները, որ ինչ որ մի անգամ տվել են 68,15, այս անգամ պիտի տան, էլի հայտարարություններ եղել է, բայց չկա։ Եթե կառավարությունը զրույց գնում է, մարդիկ անհանգստանում են, մարդիկ զանգում են, դե ճիշտ է, հնարավոր չէ, որ ինձ զանգում են, ես էլ ինչ գիտեմ, նայեմ տեղեկացնում։ Բայց այն որ վիճակից պետք է հանել, այս մարդիկ արդեն դարել են ոնց որ որ գնում է, ասես տեսնում ես, օրինակ Ստեփանակերտում եմ, ոնց որ մուրացկանության նման բան։ Այս մարդիկ եւ ամենակարևորը անտեսանք։ Այն մարդիկն են, որ ընդհանրապես աշխատել, ապրել են, հպարտ են եղել, բայց դե այսօր ընկճված, չգիտեմ, միշտական ման են գալիս, որտեղ են օգնություն ու տալիս։ Այնա մարդիկ կան, որ օրինակ տարբեր տեղեր կարող օգնություն ստանալ, այդ օգնության կարիքը չունեն։ Բայց այնա մարդիկ էլ կան, որ ունեն, բայց չեն կարողանում, չեն հասցնում, հերթերն է։ Հայաստանի Հանրապետությունից էլ այնա եկած օգնություններ, որը որ օրինակ այդ էլ է, ինչ որ մի ձև սենց խառնվում է, մարդիկ գնում են հերթեր կանգնում, չէ որ այնա կորոնա հիվանդություն կա, պետք է այնպես կազմակերպել, օրինակ այսօր 200 հոգի ենք բաց թողնում, կազմակերպել 200 հոգին հաջորդ օրը նմանապես, մարդիկ գնացած, որ ասում են ջղայնացած, այն վատ վիճակի մեջ իրար բրդում են, իրար որ ասում են վատամարդ են դառնում իրար հետ, բայց կարելի է ուրիշ ձև կազմակերպել։ Այստեղ չսկսենք քայքայիչ գործողություններ, մարդկանց իրար հանդեպ լարենք, ընդհակառակը պետք է սիրով լինեն, պետք է ճիշտ պատասխանեն։ Դուք այդ լարվածությունը տեսնում եք, տարբերությունը արցախցիներ, հայաստանցիներ, որովհետև շատ ժամանակ մենք նման դժգոհություններ, նման մտահոգություններ լսում ենք։ Այդ զրույցները ընդհանրապես միշտ էլ եղել է, որը որ ես միշտ էլ հենց այն միջև պատերազմը սկսելն էլ, ես ասել եմ, որ սա մեր ճշնամու տարածածն է, մեր ճշնամին ձգտում է ազգը պարակտի։ Բայց այն անգետ մարդիկ, որ չգիտեն ինչ է, իհարկե տարբերություն դնում են, լինի Արցախի կողմից, լինի Հայաստանի կողմից, սա մի ազգ է։ Այսօր օրինակ արցախցին մեղք չունի, որ իրեն ամեն ինչ թողել եկել է այստեղ, մի կողմից է, որ ես այսպես են ճնշում, դուք թուրքամետ եք եղել, այսպես եք եղել, դա չի կարելի, ազգը մեկն է, հայը մեկն է, եթե այսօր մենք պարակ տվենք, վաղ ավելի շատ բան ենք կորցնելու, պետք է միասնական ունենք, պետք է նախ ձգտենք, որ այս խոսակցական այդ վերացնենք, իրար պիտի սիրենք, սիրով լինենք, այն որ ասում է Քրիստոս, պետք է սիրով լինենք, պետք է հանդուրժենք մեկս մեկին, որպեսզի կարողանանք, սա մեր այս պարտություն չի, սա մենք պետք է ոտքի կանգնենք, կարողանանք, որ մեր տարածքները ազատագրենք, մեր կորցրածները վերականգնենք։ Պարոն Սարգսյան, օրինակ Արցախի անվտանգության խորհրդի քարտուղար Վիտալի Բալասանյանը տարեվերջին իր հարցազրույցներից մեկում նշել էր, որ Հադրութը հետ կգրավենք։ Օրինակ հետաքրքիր է ձեր տեսակետը կլինի այն օրը, երբ նաև Շուշին հետ կգրավենք, եւ առհասարակ որքանով է իրատեսական անգամ Հադրութը հետ գրավելու այսպես տեսլականը։ 1920 թվականից հետո մենք 92 թվականին Շուշին հետ գրավեցինք, ազատագրեցինք Շուշին։ Իհարկե, չնայած 30 տարուց հետո իրենք նորից, 29 տարուց հետո իրենք վերցրեցին, բայց ես չեմ ձգտում, որ մտքովս անցկացնեմ, որ Շուշին պիտի մնա իրենց։ Շուշին պատմական հայկական քաղաք է եղել, Շուշին միշտ է կրվախնձոր է եղել, 20 թվականին օրինակ 46,000 բնակչություն ունեցել, որից 23,000 ինչ որ ասես թվեր, դա հայկական է եղել, հայեր են եղել, ու միշտ էլ կռվի մեջ է եղել Շուշին, որովհետև Շուշին դա ադամանդ է այսօր, ու ես միշտ, երբ որ ելույթ էի ունենում, հպարտորեն խոսում էի, ասում էի, դա իրենք սրտում պիտի մնա այդպես, որ վերք պիտի լինի, ու ինչքան էլ որ մենք կարողանանք, պետք է քարը քարի վրա դնենք, քարը քարի վրա դնելով ապտակենք իրենց նախագահին, որ իրենք ձգտում էին, որ անպայման գային Շուշի, ճիշտ է, արեցին, բայց ամեն ինչ դեռ հետևում է, ուշ չի լինի, եթե լավ կազմակերպի,
մեր ազգը ոտքի կանգնի, ամեն ինչ կարող ենք անել։ Ուղղակի պետք է ձգտում ունենանք, տրամադրություն ու ոգիներս բարձր լինի։ Որտեղ այդ ազգը կռվող ազգ չի։ Ես ադրբեջանցու կռիվը չի եղել։ Այս կռիվը եղել է 5-6 պետության հետ։ Իրենք են կռվել, ժամանակակից ձենք են օգտագործել։ Էլի ես չեմ կարող ասել, որ պարտվել ենք։ Չէ, այսքանի հետ միասին, այդ միլիոնների հետ միասին, այդ քան մարդիկ, որ մասնակցել են ադրբեջանի կողմից, մենք քիչ ենք եղել։ Քիչ ենք եղել ու անկազմակերպ է եղել։ Ու մարդկանց մեջ ինչ որ պանիկա ասած բառը անգել, որ նահանջ, բայեկայեկան, չէ, եթե զենքը դիմացին, որ կրակը մեն, այն սատքում է, այն մեկը հետ էր գնում արդեն, նորից էին հետ գալիս, այսպես, պիտի ուղղակի դիմանային, ու ինչքան հնարավոր է պատերազմը շուտ կանգնեցնեին, եթե օրինակ շատ շուտ կանգնեցնեին, վիճակը տեսնելով, որ այսպես է, իհարկե մեր ռազմական գործիչները, իշխանավորները տեսնելով այսպես, եթե շուտ կանգնեցնեին, այսօր մենք խնդիր չենք ունենա, օրինակ, ասենք Շուշին իրենց ձեռնա։ Ու եթե հայտարարում որ մեր ռազմական ստրատեգիական գործընկեր Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինը ինքը հայտարարեց, որ նման հնարավորություններ մի քանի անգամ տրվել է Հայաստանի իշխանություններին, բայց չգիտես ինչու նրա համար էլ էր զարմանալի, որ այդ հնարավորությունները ըստույցան չօգտագործվեցին։ Ես տեղյակ եմ, որ երկու անգամ զինադադար հայտարարել են, բայց ադրբեջանցիների կողմից նորից խախտում է եղել։ Ու եթե նախագահին լսել եմ, Ռուսաստանի նախագահին, ասում են, հա, այս հնարավորություն են, ուղղակի մեր վարչապետ, Հայաստանի վարչապետն էլ, որ հայտարարեց, ասում է, այն ժամանակ, որ իրենք պիտի գային ու բնակվեին Շուշիում ադրբեջանցիները, բայց ես չեմ տեսնում, որ իրենք կգային կապրեին։ Եթե 2008 թվականին բնակֆոնդը մեր սպառվել էր, բնակարաններ չկար, ազատ բնակարան չկար, եթե կար էլ, ավերակ կար, այս մարդը տեր ուներ, ու վերջի տարիներին արդեն սաղ սկսած նորոգում էին, հնարավորություններ արդեն գնում էր կար, նորոգում էին, թեկուզ Վարձով տալի, թեկուզ Ստեփանակերտից տեղափոխվելու հետ, մարդիկ գալիս են մեծ սիրով բնակվելու հետ, եթե այն ժամանակ օրինակ ադրբեջանցին գար, կոնկրետ իմ տունս, հա, այն ժամանակ ադրբեջանցի է, ադրբեջանց տուն է եղել, բայց որ գար, ես իմ ձևով նորոգել եմ, սենյակները մեծացրել եմ, դրսի վրա օրինակ սենյակ եմ ավելացրել, ինքը գալ որ ինձ ասել, դուրս արի իմ տունն է, չեր ասի, բայց հիմա հակառակը, եթե գար, թող գար, ազատ տարածքներ եթե լինի հողամաս էլ, թող վերցնեին սարքեին, բայց նրանք չէին համարձակվի գալ, որովհետև այն ժամանակ իրենք մեծ դաս ենք տվել 90-ական թվականներին, մեզ դաս ենք տվել, լավ ջախջախ ենք, լավ դաս ենք տվել, իրենց սրտում վախ կա, հիմա էլ չեն համաձայնում, որ գան, իրենց ադրբեջանի նախագահը հիմա ստիպողական բերելու է, տարբեր բաներից լիգոտներ զրկելու է, փախստականի, գումարի, միջանգամ աշխատանքի զրկելու, ստիպված բերելու է, իհարկե այդպես են անելու, ու նմանապես բոլոր համայնքները, բայց դե ինչքան են ժամանակ ստիպեին, իրենք չէին գա, ասեն գնում ենք Շուշի, մենք բնակվենք, կամ չէին գա իմ տնից ինձ հանեն, ասեն գնացեք, գնա ես իմ տունս եմ, բայց այսօր եթե ես գնամ, արդեն իրենք իմ տունս նստած են, ես չեմ կարող ասեմ դուրս եկեք, որ արդեն հակառակ դերն է, ես այդ վախը կար երևի մեր իշխանության մեջ, որ այսպեսի դրա համար երևի ձգտեցին, գուցե մտածել են, որ այսա խափված վիճակ է եղել, երևի միշտ է զեկուցել են, ինչպես հեռուստատեսությունը լսում էի, հեռուստատեսությունը ուրիշ բան էի լսում, բայց փաստացի ուրիշ բան էի տեսնում, այ ոնց որ զեկուցել են մեր նախագահին, որ հա նորմալ է, այդ նույնն էլ այդպես էր, սխալ զեկուցումներ է, սխալ երևի հաշվետվություններ էին ներկայացնում, դրա համար եկանք հասանք այս վիճակին, բանակի մեջ սուտը տարածվեց, սուտն էլ մեզ տոկոս ունեցավ, որը որ եկավ, այ հասավ սրան, մեր զինվորը չի պարտվել, մեր 18-20 տարեկան զինվորները դիրքերում կանգնած, իրենք միշտ էլ իրենց դիրքում են եղել, ուղղակի այս անկազմակերպվածությունը բերեց մեզ, հասցրեց այս վիճակին։ Պարոն Սարգսյան, ամփոփելով մեր զրույցը, տեղյակեք, որ ձևավորվել է շարժում Հզոր Հայաստան Ռուսաստանի հետ միասին, հետաքրքիր է նաև ձեր դիտարկումը, ձեր գնահատականը մեր ստրատեգիական գործընկեր Ռուսաստանի հետ որպես դաշնակից քայլելու այդ տեսլականին, ինչպես եք վերաբերվում, և
կիսում եք այդ տեսակետը, որ պետք է մենք Ռուսաստանի հետ միանանք, ավելի հզորացնենք մեր կապերը մեր ստրատեգիական գործընկերոջ հետ, որպեսզի կարողանանք այն նպատակները, որոնք մենք մեր առջև դրել ենք, հենց Շուշին հետ գրավելու, Հադրութը հետ գրավելու, որպեսզի կարողանանք հասնել նաև այդ նպատակների իրականացմանը։ Ոչ թե ես կիսում եմ այդ կարծիքը, այլ ընդհակառակը եւ բազմապատկում եմ։ Այսօր միջև Ամերիկան կամ տարբեր պետություններ հասնեն, գոնե ռուսական զորքը Հայաստանում է։ Ու ինչքան է պատերազմներ եղել, միշտ մեր թեոթիկուն ռուսն է եղել։ Եթե ինչ-որ դավաճանական քայլեր էլ է եղել, օրինակ 88 թվականից հետո բանում Ստեփանակերտում, որ զորք կար, բանակը կար, իրենք թողեցին դուրս եկան։ Ճիշտ է, զենքը կեսը ադրբեջանցիները վերցրեցին, կեսը հայերը վերցրեցին, բայց դե ամեն դեպքում մեր զենքը ռուսն է տվել միշտ։ Ու ես վերջ անգամ էլ ապացուցեց, որ ռուսն էր։ Եթե ռուս խաղապահները չմտնեին, Ստեփանակերտն էլ էին հանձնելու։ Եթե ռուս նախագահը չմիջամտեր, ավելի վատ էր լինելու։ Բայց դե եթե ասենք ռուսից էլ հրաժարվեն, դա սխալ է։ Այսօր մեր ամենից մոտիկ բարեկամը ինքնա։ Ճիշտ է, պատմությունը, որ ուսումնասիրում ենք, եղել են տարբեր պատերազմներ, ռուսը մեր կողմն է եղել եւ մեզից հեռացել էր, բայց մշտական իրեն, որ ասում են, հովանու ներքո ենք եղել, որ կարողացել ենք առաջարժվել։ Այսօր էլ իհարկե պետք է որպես դաշնակից ավելի գործողություններ, քայլեր կատարվի, ավելի ամրապնդելու, որտեղ պատկեր ահագին ռուսներ, հայեր ունենք Ռուսաստանում աշխատող, այդ համայնք հայկական համայնք Ռուսաստանում, տարբեր տեղեր, ընդհանրապես պիտի կապերը բոլոր հետ լավ պահել, բայց ու չմոռանալ Ռուսաստանին, որտեղ ամեն վերջի պահին գոնե ռուսնա հասնում էլի, էլի հասնում էլ ինչպես հիմա հասավ, դե իհարկե եթե յուր ժամանակ լսեին, յուր ժամանակ չքարկոծեին, զորուսներա չէ գնում, որ մինչև որոշ էլ հակառուսական այդ տրամադրությունները որոշ շրջանակների մոտ շատ իհարկե պետք է ավելի ամրապնդել, ավելի ձգտել, բարեկամական կապեր հաստատել, մեր վերջի հույսը է դա, Աբովյանն է, չի ասել, հիմ չնայած մի անգամ արդեն շրջել էին, օրտնյալ լինի այն օրը, որ ռուսը ոտը դրեց Հայաստանում, այդպես էլ չէ այդ ասացվածքը, բայց հետո ասին ինչ-որ սխալ հակառակն է ասել, բայց ամեն դեպքում ես գտնում եմ, որ ճիշտը Ռուսաստանի հետ։ Շնորհակալ եմ ձեզ այս պարոն Սարգսյան ժամանակ տրամադրելու եւ այսքան բազմաշերտ հետաքրքիր զրույցի համար։